Շահզադեն. Թագավոր եմ կեղի, ուրեն ավլատ ու թավլատ չեղի։ Օրեմ թագավորն ու ուրկնիկ նստուկ կեղին կխժլին տենան որ դերվիշը մտավ ներս։ Դերվիշը մտավ ներս, բարև տվեց, ասաց. Թագավոր ապրած, ինչ էլ կֆքրիկ։ Թագավորն ասաց. Ինչ էլ կֆքրինք, ես ու իմ կնիկ արդեն եկել ենք մեռնելու դուռ, վախենանք վաղ մեռնինք, ժառանգը չեղի, նստի մեր մալ ու մլքի վրեն, զետ կֆքրինք։ Դերվիշն ասաց. Ես ծզիկ խնձոր եմ գիտամ, կեսն դու կուտիս, կեսն է գիտաս քու կնգանուտ է, Աստծո ամրով տարին թմի չթմի, ձեզիկ տղամը կեղի, բլեզ անուն չդնեք հար ես իկամ, 14 օրեն ես կիկամ։ Եղավ օր տարին թմավ, թագավորի կնիկ պարկավ, բերեց տղամը, քոման օր զանուն տնեն, 14 օր թմավ, տարվեշ եկավ մտավ ներս, ասաց. Որի եք ժողվի։ Թագավորն ասաց. Դու անգցար չեկար, ժողվերինք ստղի անուն տնենք։ Դերվիշն ասաց. Ես ձեզի չասի, ստղի անուն չտնեք, հար ես իկամ, այդ օր անուն դուք ինչ կրնակ տնեք, այդ օր անուն Շահզադայա։ Շահզադեն 10-15 տարեկան օր եղավ, ձեռքն հուր օր կթալեր, կբերեր ցած, հար վիր նոր ձեռք տվեց, սպանեց դրեց գետնին, սորահալին տեսան որ հետոնք ձեռք չկարնան քաշեն, էլան կացին թագավորի դուռը։ Թագավորին ասին. Յաս մզի խալայիս մնան քու հողու մեջ, յաս քու տղեն, մենք էլ չենք կարնա քաշի քու տղի ձեռքը։ Թագավորը կանչեց զոր իր օրինքիլար, ասեց. Երկրացին հմլակ ասե, դուք ինչ կամ գիտակ, ժողովուրդ օր եթա էլ թագավոր ինչ կենե։ Օնիքիլար ասեց. Սքու տղեն սուրկուներ է, թող թոերթա։ Կանչեց բերեց տղեն, ասաց. Լաո, ժողովուրդ հմլակ անգատը մի տվե, որ ժողովուրդ տերթա, ես էլ ինչ կեն իմ ստակավորութեն, այդ օր ելեսն է որ սկզիկ իմ սուրկուն ենեմ, էրթաս հեռանաս, ժողովուրդն էլ արհաթի, ախեր ասի չասի քու վրեն չկարցա։ Տղեն ասավ. Էրիկ, ես քու առեջ չեմ կարնա խոսա, դու իմ հերնիս, ես լեքու տղեն իմ, ուզիսկ բռնիս իմ ձերկլե, ուզիսկ թալիս գետը, միննեք ես քենեք ուզիմ մի բան, թուրը մի տաս ինձիկ, օր հուր օր զարկիմ չճարթի, է էրթամ բան չեմ ասի։ Բերեց թուրըմ տվեց, տղեն ժխշեց չժխշեց եկավ գետին, հար ինչ թուր օր բերեցին չեղավ, զոր թագավորական թուրըմ բերեց տվեց չեղավ, տղեն առավ մեկ հեղ տմ տղեց, փծավ ընկավ գետին, տեսավ որ ինչ թուր բերեց ֆայդա չերեց։ Թագավորն ելավ կանչեց զուրոնիքիլար, առավ եկավ մաչ լիսերեց, բալքիմ թուրը մետոնք գտնենք, օրի տանք ետա տղի ձերքն ու հերցուցենք մեր երսեն։ Մաչ լիսն եկավ, տեսավ, ասաց. Էդ օր չարեն մեկ մարդ միննեք կինը, էդա տեղն 300-400 տարեկան խլշճի մկա, կանչեք բերեք զենի, բալքեմենի յոլա մհանե։ Էլան մարդ ճամփցեցին, տարան խլշճու հետևեն, ասին. Սկզիկ թագավորեն կկանչե, ասեց. Ես չեմ իկա, թագավորին պետք է թող ինքը իմ կախեջ։ Թագավորին ճարն կդրավ, ելավ ինքը յուր ոտով, ելավ գնաց խլշճու մոտը, ասեց. Չեղավ, տելավ ես գերթամ, չայրեն մարդ նխտիար է, չկարնա իկա։ Ելավ եկավ, ասեց. Խլշճի, իմ տղեն շատ խվաթով է, ինչ թուր տվինք յուր ձեռքն, զինքն չզավթեց, իմալ թուրը մը պետք որ զետի զավթե։ Խլշճին ասեց. Կանչեք զինքն թող իկա ետատեղ, տեսնամ էտ ինչ խդար է ուր խվատ, օրենդոր կորա ես լենստիմ կանիմ։ Կանչին Շահզադեն առան եկան, խլշճին ասեց. Շահզադա, սկու ձերկ տուր իմ ձերկ, տենամ քու խվատն ինչ խդար է, օր ասեմ, բլե զիմ ձերկ չճխտիս։ Շահզադեն տվեց զուր ձերքն խլշճու ձերքն, խլշճին իշքեց, ասեց. Շատ խվաթով է, շատ, տակմա թուր զետի չզավթի, միննեք մեկ թուր կա որ հետի կզավթի, հանդե ֆլան սարու գլուխ եկեղեցի մկա, 7 տարվան հեղըմ կպացվի, էն լե մեկ սահատ կմնա բաց, էն թուրն միննեք էտի կվազի։ Դարձավ խլշճին մեկ լե Շահզադին, ասեց.
կելնիս կերթասեն եկեղեցին, վլան սարու գլուխն է, կկոնի սարվելոցտին, իրեք ծուն կողոտ կենիս, վերջորսին էտա դուրըն կպացվի, յոթ թտարին ուրեմն թմեր է, դուրըն որ պացվավ, կերթաս ներս, սունըմ կա, դուրըմ կողոք է ուր վրեն, թրի պալշչեղ մատնեկըմ կա, իրեք անգամ լե թրի առաջ աղոտ կենիս, կարնես դուր, կելնիս դուրս, քանի դուր չտրվեր է, օր առարելար դուրս, կարնիս կիքաս իմ խեջ, թակավոր շնորակալ եղավ, առալ զուր տղեն ու տարցավ եկավ, շահզադեն որ տարցավ եկավ, քաշեց ձիմը դուրս, հեծավ ու ընգավ ճամփախ, գնաց խլշչու ցուցած ճամփով, հելավ դուրս, տեսավ զեդա եկեղեցին, չոքավ ու իրեք ծուն կողոտ կարավ, վերջորսին դուրը բացվավ, մտավ ներս, տեսավ, էլի, օղորտ, ընդե սունըմ կա ու վրեն կողուկ է թուր, իրեք հեղ էդ լետեղ օղոտ կարեց, առավ ստուր, դարձավ եկավ խլշչու խեջ, խլշչին որ ստուր տեսավ ասեց, շահզադա, էտա թրի ու մատնքի զորությունն կինաս ինչ է, տղեն ասաց, չէ, չեմ կինա, խլշչին ասաց, էտա թրի ու մատնքի զորությունն էն է, օրքու վրեն եղի աշխարհ թափիք ու վրեն, չկառնան զքու մեջ դնեն գետնին, բլե որ կողնան քու մոտեն է, դու էդոնց հետևեն 40 օր սաղ կմնաս ու կմեռնիս, էլավ թամանա եղավ խլշցուց, դարձավ եկավ հոր խեչը, պակեց սոր ու մոր ձեռքն ու ընգավ ճամփախ գնաց, ընգավ ճամփախ գնաց, շատ գնաց, քիչ գնաց, գնաց ուրիշ թագավորի մը հողու մեջ անվերի սարըմ կեր, ընդեղ նստավ ու ընդեղ տեսավ նե ճանավար կեր, նե ճուն, գնաց աղբրի մը վրեն իջավ, բրդուճըմ հաց կուտեր, նստավ աղբրի վրեն, տեսավ տալուխանլի տղեմը ենդիեն քիքա, մոտեցավ ասեց, բարև քզիկ աղբեր, շահզադեն ասաց, ոսսու պարին կտրիչ մանուկ, էկո նստի հաց ուտենք, նստավ հաց կերան, խլսան ու տալուխանլի տղեն հարցուց շահզադից ասաց, աղբեր, դու իմա լեղեր ես, իմա լես եկի հետատեղ, ես անվրի սարու գլուխն ես բանցրցե, շահզադեն իմա լոր մենք պատմերինք, հմալ մեկիկ պատմեց տղին, որ պատմեց խլսավ տղեն ասաց, դե կինաս, իմ տարդ լեկու տարդիցն է, շահզադեն ասաց, քու անուն ինչ է, տղեն ասաց, իմ անուն Տիրացու է, շահզադեն ասաց, Տիրացու, իմա լե որ քու տարդ իմ տարդիցն է, պատմե տեսնամ, Տիրացուն ասաց, ես վլան թագավորի տղեն իմ, ես մտավ արժատուն, կարդացի, շատ կարդացի, եղա փիլիսոփա, օր մեկ քաղքի գյուղի մեջ որ կոլրտինք, ասան կիշկինք գինին եպ կմեռնի, կասինք ֆլանքյաս, դու ֆլան օրը կմեռնիս, դու ֆլան սահատ, ինչ գլխացավ անկենինք, էր գնուց գետնուց քնում գիտնինք, վիրը նոր կասինք դու ֆլան սահատ կմեռնիս, զուր հոգուն թափն կկտրեր, դատկ ու դադումի չիշկեր, կերթեր կմտներ հյուրան տունն, հարիկեր ուր մեռնելու օրը, պարկեր ու մեռներ, մա լեղա որ դատկ ու դադում է կտրան, հարքյաշ մարդն էլ ուր տներ դուրս չերկե, կվախնի նիսն է, ճարը նրանց կտրավ, էլան եկան ժողովերին, եկան իմ հոր խեջ ասին, էդա մարդ չելնի դուրս տնեն, կվախնան, ուրեն ասեն թե դու կմեռնես, յա մզիկիս խաբուլ, յա քու տղեն, թե չէ էտա երկրի մարդ չմնա քու տղի տարդից, էտոր վրեն հելավ իմ հեր կանչեց իս ասաց, լաո, երկրացի նմալ կանգատ է էր է, երկրացին էրթա ես էլ իմալ կեղ իմ թակավոր, բրնեց իս ու արեց սերկուն, հմա ասկցար որ իմ տարդ լեկու տարդեն է, եղնենք աղբեր, մերնենք իդրաց, ապրենք իդրաց, շահզադեն ասաց, լավ, թող եղի, էլան ընգան ճամփախ ու եկան, սարերով գիքեն, շատ եկան, քիչ եկան, եկան անվների սարումը գլուխ, եկան աղբրի մոտ նստան, տեսան որ ենդիեն մարդըմ գիքա, եկավ հասավ յուրանց մոտ, բարև տվեց, բարև նորան, ասին, եկո նստի հաց ուտենք, նստան, հաց կերան, խլսան, շահզադեն հարցուց ասաց, դու հուստի ենիս, տղեն ասաց, ես վլան երկրի թագավորի տղեն իմ, իմ անուն լողորդ է, շահզադեն ասաց, բա քու տարդ ինչ է, տղեն ասաց, ես լողորդ իմ, ձկան պես կլողորդ ինք ծովու մեջ,
ինչ որ թե ջրի երես, թե ջրի տակ կնգներ, ձեռքիս մեջ էր, չեր էլ ազատի։ Շատ կյամիկ պատմիշ էր, շատ մարդիկ խեղդին։ Ձկան պես բլա հիսնեկը փախնին։ Հմա լեղավ, որ ծովու վրեն ճամփախ կդրի։ Էլա էր գրով ժողվան եկան խեջ կանգատերի։ Ասին, էլ քու տղի ձեռքին չկառնանք քաշենք։ Ծովու վրավ ու ճամփեն տկմած կտրեր է, վերևանց կտրեր է։ Համալ կեղի, մենք սանոթից կմեռնենք։ Յա մզի սրհաթերը, յա քու տղի։ Իմ հերլը մտածեց, տեսա, որ առանց ահալու թակավորություն չկանայինի, էլավ զիս սուրկուներեց։ Տիրացուն ասեց, «Էդ օր տարդլե մեր տարդեն է»։ Եղան իրեք ողբեր ու էլան ընկեր իրար ճամփախ կացին։ Եկան, շատ եկան, քիչ եկան ու տասնավոր ճամփախ որ եկան, քաղաքում դուրս էլան։ Եկան քաղքի մեջ, տեսան որ քաղքի 4 բոլոր բադան է։ Քաշուկ ու մասարի մեջ են։ Մարդն է քաղաքեն դուրս գելնի, նե ներս կմտնի։ Էլ քաղաք չմտնի։ Շահզադեն երկու ախպերներին կթողեց զորու մեջ, ինքն կտեսնա որ բարակը ծուխ մկելնի։ Կբռնես ծուխ ու կերթա։ Օր 20 կանթեն պղին ձմ դրուկ է վրոջախին ու զատ կեփեն։ Աղջիկըm լե նստուկ է ենդա տեղը։ Կվերցու 20 կաթն պղինց, կտնե մեկ դին, սորա ջուրն ճաղացին կբերե ու կվերցու պղինցն կտնե վրեն։ Աղջիկը կասե, «Վայ, խուրբան եղնիմ գլխուտ ու արևուտ կտրիս ջան»։ Գնա այդ տեղին, հմկա կիքան 20 տևն, սկզի կտոր կտոր կենեն։ Շահզադեն կհարցուկ ասե, «Տևեր, ինչ դիով ինկաց է»։ Աղջիկ կասե, «Տեդա ինկաց է»։ Դու այդ ճամփով մի գնա, ըրհատ քեզի հանկարծ ռաս չի քան։ Ուրիշ ճամփ եմ կցուցում»։ Տղեն կհարցուկ ասե, «Աղջի, դու իմալիս եկի այդ տեղը»։ Աղջիկ կասե, «Էն քաղաք չեկա կոր բադաներ քաշուկ բոլոր»։ Էն իմ հոր քաղաքն է։ Էդա 10 տարի իմ հոր մասարի մեջ է։ Զիս փախցուցեր իմ բերերին։ Տսրհատ չմնա, մնոր կերթան կռիվ կանեն, հար իրիգուն կգրվեն, իրիգուն կթողեն կիքան։ Շահզադեն զաղճկա բերնի թախիրը նոր առավ, ընկավ ստևերու ճամփեխն հետ ու գնաց։ Տեսա, որ են դեն 20 լեհնգած են են հիրարու վրեն կիքան։ Քաշեց թուր, մեկը ընկավ հյուրանց։ 20-ի գլուխ լեկ կդրեց, բերեց բադանի տակ, վերցուց մեկ-մեկ թալեց բադնից ներս, ու օր թալեց բադնից ներս, եկան զախպրտան քիմցուց ասեց, «Էլեք, Ստևեն սպաների, 20 լեերի դեմ 2 կտոր թափեր են բադանի ներսը, դու գացեք աղջկա խեչ, հար ես իկա»։ Զախպրտան կոր ճամփու դրեց, գացին ինքը ելավ բերեց հար իրած սկտա շինեց ու մեկ-մեկ զատկեց պատն։ Ելավ իջավ ներս, մտավ քաղաք, գնաց պարվում մտուն ու եղավ մսաֆր։ Լուսումուտ էլավ ժողովուրդ, էլան տեսան որ ուրանց դուշման տևերն 2-2 կտոր ընկած են իրանց դեմը։ Կացին թագավորին իմաց տվին, ասին, «Պա չես ասի, մեր դուշման 20 տևն էլ 2 կտորին, բերերին տրերին էդա թափացին ենատ են, գնատես»։ Թագավորն թալա տվեց կանչել, թե 2 օրց մարդ չմնատուն, էլնի իկա էտա ճանդկներու վրեն չրփվի, վերցում մեկ-մեկ թալե պատնից դուրս տենամ, որն կառնա թալը, որն որ թալեց, ինչ որ ուզե գիտամ»։ Էլան քաղաք քաղքով, թաղ թաղով, նա օրց մնաց, նա եկան չբրվան չկարցան։ Պառավը մեկավ ասեց, «Տղեմը կա իմ տունն, իմ խելքն հոնկուց կկտրե»։ Ճամփին 2 մարդ որ առնեն ստղեն իքան։ Այդ 2 մարդն որ եկան օմասցու դավին պես կայնան, ֆքրեցին։ «Կոպակողլի, դու չես լսի որ թակավոր թալալի տվե կանչել»։ «Օրց եկ, մարդ չմնա, էլնի իքա չրփվի այդ ճանդկներն թալե»։ Տենան որն կառնա թալե պատնից դուրս, յուրեն նստի իմ հոդի։ Տղեն հերսոտավ վրետոնց։ «Նե դուք, նե ձեր թակավոր եղնեք, պիլա հաղթե խորի կխալֆիկ ֆքրեք»։ Բռնեց ձերքեն ուրանց ու զարկեց պատն էլան լոշ ու մածին։ Կացին թակավորին ասին, թակավոր ասաց, «Երկու մախոլ մարդ ճամփեք, մարդու պես թողերթան առնին իքան, խալխին օրի վատուբ ես պտի անես»։ Եկան 2 քյամալի մարդ կանչին առանկացին։ Առանկացին թագավոր ասաց, «Տղա, սկզիկ էտա ճանդկներ հապով իմ կանչի, տենամ կառնաս վերցուս թալի սենատին»։ «Ով որ կանչի, եկավ չկարցավ»։ Տղեն է մեկ-մեկ ինչ որ հավու ճանդակ կվերցեր, վերցուց ու թալեց պատնից դուրս։ Որ թալեց, թագավորն ամրերեց, ասեց, «Պ
բացեք ճանդակներ։ Ճանդակներ որ բացին երկու ախպեր տեսան, Էլան աղջիկն ու առան եկան։ Հարքիաշ թափան եկան։ Էլան գացին թամաշեն, քեսին գնաց ուր իր դարի հետև։ Թագավորն զեդոր տեսավ, կանչեց տղեն ասաց. Դե, ուզեի տամ։ Տղեն ասաց. Ես քենե բան չեմ ուզի։ Թագավորն ասաց. Դե, ախր չեղի, բանը լե ուզե։ Իտա դու ընդանց խդար աղիկություներ իր մզիկ։ Փեշքում լե պետք էի տան քզիկ։ Զիմ աղջիկի տամ քեզիկ։ Շահազադեն ասեց. Դե, իմ առաջ ճամփա կա։ Այդ օր ապով չեմ կառնա։ Աղեկություն կենես քո աղջիկ տուրի մախբոր։ Թագավորն ասեց. Լավ, թող եղի։ Պերին զետ աղջիկ պսակեցին վրտիրացույին 40 օր հարսանիքերին։ Օր հարսանիքերին արդեն փրթան, ազատան թագավորն ասեց. Շահզադա, բան չեմ ասի քեզիկ։ Բան որ կասիմ, քու մուրազ Նազիլ խանում եղի։ Կեղնի լուսուն արդեն բարեմնաս կեղին իրարուց կնգնեն ճամփախ կերթան։ Շահզադեն ու լողորտ աղբեր մենակ գելնեն գիքան։ Քաղքի մը ռաստ գիքան կտենան որ 5 դև իրարու աղբեր կեղին եկած են վրետ քաղաքի վրեն կռիվ։ Թագավորի աղջիկ հապով։ Կշոպկես թուր ու կտնի թևերու մեջ մեկ-մեկ կբռնեք կանե երկու կտոր։ Ջուհապ կերթա թագավորին թե չասիս։ Համալ տղամա եկերի։ Կտենա որ թևեր եկածին վեր մեր քաղաքին ստուր կհանե կզարկի յուրանց երկու կտոր կանե։ Թագավոր ճամփեց տղեն առան եկան։ Ասաց. Տղա, ուզեի տամ։ Տղեն ասաց. Ինչ ուզիմ։ Բան չեմ ուզի ես քինե։ Թագավոր ասաց. Ջանը, չեղի, բանը ուզե, իսկ իմ լակ եղի տենց։ Դու էտա խդար մարդկություն էրիր, փեշկեշն պետք է չէի տան քզիկ։ Էկո զիմ աղջիկի տամ քզիկ։ Տղեն կասե. Թագավոր ապրած, ես չէ որ քո աղջկան անուն կտնեմ, քու աղջիկ զիմ գլուխ կնե, մենակ որ մուրատ եմ ունիմ ես, կերթամ իմ մուրատի հետևեն, գիտաս քու աղջիկ, տուր իմ աղբոր։ Թագավոր ասաց. Լավ, թող եղի։ Բերեց զաղջիկ պսակեց լողորտ աղբոր վրեն, 40 օր 40 գիշեր հարսանիքերին ու ընկան ճամփախ կացին։ Կացին շատ կացին, քիչ կացին, գնաց ու քյոշկի մը տախի լրաստ եկավ։ Տեսավ որ Նազիլ խանում սկլող քյոշկի բանջարից թալեր է դուրսն։ Շահզադեն Նազիլ խանում որ տեսավ, խելքն գնաց գլխեն։ Բայլ մի շեղավ, ընկավ գետնին։ Գեշտնակեշ խելքն եկավ գլուխ։ Նազիլ խանումն ասեց. Աղեք մանուկ, աղեք կտրիչ, ինչ կոլրտիս էտա տեղրանք, հմկա 7 գլխեն տևը նորեկավ քեզի հումուլում կուտե, էկո քզի կիտամ քիչըմ հաց, թող գնա էտա տեղրանցուց, օրեն անաստվածն եկավ քեզի կտոր կտոր կոնը։ Տղեն ասաց. Ընձիկ հաց պետք չէ, դու զեն մասի, 7 գլխեն տևն, ինչ ճամփով կերթակիքը։ Նազիլ խանումն ցուցուց ճամփեն ասաց. Այ էտա ճամփով կերթակիքը։ Ճամփախը նոր աղջիկ ցուցուց տղեն բռնեց ճամփախն ու գնաց։ Գնաց, հոսով տեսավ որ 7 գլխեն տևն կայնեկան ծառը քաշեր է գլխին, դրեր է վեր փեջին ու կփքա թոզ ու դուման սերկիրն կվերցա։ Ընդդեն տևն կիքա։ Օրս տղեն տեսավ ծառ բերեց, տղեն սին դրերեց չառավ։ Տև թողեց ծառն ու հասան իրար։ Որ հասան իրար տղեն բռնեց տև ու թուրըմ թալեց հորթելախեն արած երկու կտոր։ Վերջն կտրեց 14 ականջ, լցեց ճեբն, առավ եկավ Նազիլ խանումին։ Որ Նազիլ խանում տեսավ 7 գլխեն տևի ականջներն, հնգավ գնաց փատ տվավ տղու վիզն ասեց. Ես քզիկ, դու ընձիկ։ Գրկեցին իրար, պարկան ու եղան իրար ու երիկ ու կնիկ։ Ձեն ծվրավ աշխարով մեկ, թե չասիս։ Վլան թագավորի տղեն, որ անուն Շահզադեր, 7 գլխեն տևն սպաներ է, Նազիլ խանումն արեր է իրան կնիկ։ Աշխարը մեն մատ էր մանցի, էդ իմ ալ սպաներ է 7 գլխեն տևն, էդ ինչ մարդ էր, որ կարցել է սպանի։ Իմ ալ կեղի, աչմ ու շահըն կքորի, կհելի ճամփոց, հար ինչ կենիմ, լոխման կբերե չար չեղի։ Բառավըմ կելնի կիքա կասե, շահ, կզիկ որ մանցեր է, մեկ բան մանցեր է։ Շահզադի կնիկ Նազիլ խանում կա, աշխարի մեջ մալ խորոտիկ չկա, էն վիր ծոցոր պարկի գիշերը մերել եղի, մերել որ եղի կսաղնա, կելնի կկայնի վրեն։ Բերես գիշերը քու խեչ պարկի, լուսուն կսաղնաս,
Գելնիս կայնիս գեղնիս 10 տարեկան տղա։ Զեդի որ կբերե, որ չբերե, մեկլ է դու կբերես, պարավ, կասե աչմու շահըն։ Գելնիս դու ջադուկար պարավ, կտնես ճամփա ու կերթաս, գնա Արնազիլ խանումն ու եկո։ Պարավն է դե արդեն դեղմեցացում ու գելնի կհեցնի ու կգա։ Կգա Նազիլ խանումի քոշկի դուռը կկայնի, կբերեցացում կհորե ծովու բրուկ ու ինքն է լեկերթա քոշկ Նազիլ խանումի խեջ։ Կասե Նազիլ խանում, խորբան եղ իմ քու գլխուն ու արևուն։ Ես կերթենք Մուսխութենի քարվան գնաց, ես մոցի հետ։ Քանի օր մնա մետատեղ հարիքան քարվան, ես ընգնեմ յուրանց հետ երթամ։ Նազիլ խանում կերսոտի վրեն կանե դուրս, պարով գելնի դուսըն կկայնի։ Հար շահզադեն կթարնակիքա, կպատմե կասե արի իմ հետ։ Կարնե յուր հետ կեքա ներս, կասե գնիկ, ձեդա պարավը նորի չես թողի ներսկա։ Թող էտա քունջն իրան կուճուրի, հարիքան քարվան յուրանց հետ առնեն երթան։ Նազիլ խանում կասե մարդ, լախմաչան ես, էդոնց տակ շատ բան կա։ Շահզադեն կասե գնիկ, էդ ինչ օր է, էդ օրերածն ինչ է, դու էդ օր աշե։ Մնաց քանի մոր տան մեջ, արդեն ինքն ընտելացավ, եղավ տանեն։ Օրորից մի օր ասավ Նազիլ խանում, դու ասկի չես արցուցի շահզադից, քու զորության ինչ է, օր էդ եմալ աշխարզ մեն զավթերիս։ Սկնգա խելքլ է առավ, ասաց լավ, էսօր իրգուն կհարցում։ Իրիկուն օրեկավ տուն, Նազիլ խանում արցուց ասաց, մարդ, էդ քու զորութեն ինչ է, որ մարդ քու վրեն չկառնա, դու աշխարհ զավթերիս։ Շահզադեն ասաց, գնիկ, իմ զորութեն մեն էդա թրի ու էդա ական մեջ է, որ էդա թուրն ու էդա ակն կործուն, ես 40 սաղ կմնամ ու կմեռնի։ Պարավ լեկայներ էր դրան հետև անկաչ կներ, լսեց, որ լսեց գիշեր հետոն քնուկին։ Ելավ քիչը սապոն առավ բերան, գնաց առավ շահզադի ճկուտը բերան, ծծեց, զմատնեք հանեց, ելավ առավ ստուր, տարավ կապեց իրար ու թալեց ծովու մեջ։ Որ թալեց ծովու մեջ, շահզադեն ընկավ հոգեքամ ծանդր կտքեր։ Բառավ քաշեց ոտքեն, տարավ թալեց քունջը։ Զնազիլ խանումի ծամեր փաթեց ծերի վրեն, քաշեց ու առավ գնաց ծովի բրուկ, ծծում հանեց դուրս, ելավ ծծում, առավ թարկն ու քշեց գնաց։ Տարավ, տարավ ու տարավ, աչմու շահի քաղաքեն դուրս անեց։ Որ անեց դուրս, Նազիլ խանումն ասեց, հմմեն, հմմեն բերիք, ընձի 40 օր մֆուլ տվեք, զիմ թադարուկ տեսնեմ, նորիկան պարկեմ խեջ։ 40 օր մֆուլ տվին, իդոնք դե թողեցին իրանց ճամփու հետ, գացին դառնանք վի մենք տիրացու աղբորը։ Տիրացու աղբերը ասեց, ճանեմ, ընձիկ երկու աղբեր կացին հետևեն սարերուն ու սալխըմ չառա, յավաշ թուղթը իշկեմ տենամ ինչ է ալու մեջ։ Իշկեց թուղթ, տեսա որ շահզադի աստղ բոծար չէ, ասեց վալլահի իմ աղբեր նեղության մեջ է։ Հելավ լուսում ու սճամփախ տվեց առեջը նեկավ, գիկա լողորդ աղբոր խեջ, կասե աղբեր, մեր աղբեր շահզադեն նեղության մեջ է, հելնենք երթանք յուր մոտն։ Կառնեց աղբերն ու գելնին դուրս ճամփախ կնգնեն։ Գիկան Նազիլ խանումի քյոշկին գելնին դուրս, ենդիեն ձեն չիկա։ Իրան կմտնեն ներս, քունջն կտենան, կտենան որ շահզադեն մեռուկ թալուկ է հոդի։ Տիրացու աղբեր լողորդ աղբոր կասե, կեցի, այսօր 59 օր կեն է, որ ձմեր աղբոր թուրն ու մատնեք ընկապած են իրար, թալած են ծովու մեջ, սկզիկ տենամ լողորդ աղբեր, գնա։ Լողորդ աղբերն էլ իր հալվներ թափեց վրեն ու ընկավ ծովու լենք ու էրգենքը, ու հերնեք գտավ ստուր, հանեց առավ եկավ, բերեց, հարցկեց, զմատնեք ծկեց մատն, ստուր թալեց վիզն ու նստավ խեջ։ Որ զմատնեքն ծկեց մատն, ստուր թալեց վիզ, շահզադեն ճմլ կտած տեղեն ելավ նստավ։ Էն օր կերան խմեցին, պարկան քնան, ելան լուսուն իրեք աղբեր, տիրացու աղբեր թուղթը նիշկեց, դեր ճշանեց, ընգավ ճամփախ ու կացին աչմու շահի քաղաքն ելան դուս։ Կացին պարվումը տուն, մսաֆր եղան, որ մսաֆր եղան պարվուն ասին, էդ ինչ տհոլ զուռնի ձենքիքա։ Պարավն ասեց, աղբեր տանք, կառնակ չհարցուք, մեզի մուրտալ շահըմ կա,
ընկավ պարվումը քրի հետ, ասեց գնա շահզադի կնիկ, Նազիլ խանում են առու է կոնձիկ, պարավ լե կնաց, առավ է կավ։ Հմկա ինդոր հարսնիքն է, աղջիկ լե 40 օր մոֆուլ արեր է, մեկ ձեռն արեր է սխանչալ, մեկ լե աղուն, օր ժամանական խլսի, չպաս են նյրդուրըն։ Եաման զաղունք խմե մերնի, եաման սխանչալ կզարկե զուր սիրտըն պրթնի ազատի շահի խետ պարկելուն։ Պարվուն ասին, նան է, էտա խուրջ ոսկին կզիկ, կարնաս զետա մատնեք տանիս, իտաս Նազիլ խանումին ու հիկաս։ Պարավոր զոսկին տեսավ ասաց, հորի չէ։ Առավ զմատնեք գնաց կանավ էտա ոտի տրան մեջ ու լորտեց հորի նոր մարդ չթողեր էր իդան խեչն։ Աղջիկ որ տեսավ զմատնեք ասաց, նան է, հարի տեսնա մետ որ տերն դար է։ Պարավ ասեց, հանդե մեր տունն է։ Որ ասեց, հանդե մեր տունն է, Նազիլ խանումն պարվուն ասեց, նան է, կերթա սուրանց կասիս, ես վաղ իզին կարնեմ, կելնեմ դուրս, թողիկան խաս բաղջի տակ, առնեն զիս ու էրթան։ Պարավ թորկեց գնաց, Նազիլ խանումն ասեց, կացեք թագավորին ասեք, վաղն թալալի տակ անչել, մարդն չելնի դուրս, էրթան քիչն խաս բաղջին ոլորտեն, իկան պսակվին։ Թագավորին տվեց թալալ կանչել, որ մարդ չելնի դուրս։ Նազիլ խանում հելավ առավ զուր, պեսլամեկն ու գնաց խաս բաղջին։ Շահզադեն ու ուրնգերտան կեցան կացին։ Շահզադեն վերուց Նազիլ խանումն տվեց աղբորտած ձեռքն, ասաց, դուք կացեք, ես հիսա կիքամ։ Էդոն կոր կացին, ծենն գնաց շահին, թե չսասի, շահզադեն եկավ, առավ Նազիլ խանումն ու գնաց։ Էդ ասելու պես շահզադեն մտավ ներս, բռնեց շահն ու ստուր թալեց, արեց երկու կտոր, դրեց գետնին ու էծավուրցին ու քշեց գնաց։ Էծավուրցին քշեց, քաղաք քաղքով, ասքար ասքրով ընկավ հետևեն։ Դարձավ վրետոնց, աղուբեն եղի մեր ոսմնցու թագավորի վրեն։ Համալ շրջեց ճանդակներ գետնին, որ օդք դնելու տեղ չմնաց։ Եկավ հասավ աղբրտոնց, առավ զուր կնիկ ու եկավ ուր քոշկն իջավ։ Աստծուց իջավ իրեք խնձոր, մեկն ասողին, մեկն լսողին, մեկ լե անգաճ անողին։